Պատերազմի և խաղաղության լուսաբանման ինստիտուտի Հայաստանյան գրասենյակի և հանրային լրագրության ակումբի մեդիակենտրոն նախագծի նախաձեռնությամբ մեդիակենտրոնի հարթակում տեղի կունենա քննարկում և սահմանադրական փոփոխությունների գործընթաց Հայաստանում և Վրաստանի փորձը խորագրով մեզ կմիանա, մեզ միացել է նաև Վրաստանից մեր փորձագետը տեսազանգի միջոցով։ Սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովը, ինչպես գիտենք, արդեն հրապարակել է սահմանադրության 1-7 գլուխների նախագծի նախնական տարբերակը, ինչը բուրըն հասարակական քննարկումների և ուրեմն դեպատների տեղիք տվեց Հայաստանում։ Ըստ ներկայացված նախագծի ամենակարևոր փոփոխությունները այն են, որ տեղի ունենալ փոփոխություններ գրեթե բոլոր բաժիններում, բայց հիմնական փոփոխությունն այն է, որ տեղի ունենալու կառավարման մոդելի փոփոխություն։ Անցնելու է այս կիսանախագահական համակարգից, անցում է նախատեսում դեպի ուրեմն խորհրդարանական համակարգ։ Ինչի ենք մենք He was introducing you, Georgi, and saying that the constitutional amendment proposal has been quite controversial in a number of respects, triggered much of a discussion in Armenia. A lot of things are being changed, but the main change has to do with the system of government from a semi-presidential to a parliamentary system. Նախատեսվում է, որ պարլամենտը պետք է ուրեմն կազմված լինի առնվազն 101 պատգամավորներից, ընտրվելու է համամասնական ընտրակարգով ամբողջությամբ 5 տարի ժամկետով, նախագահը դառնալու է նախագահը ընտրվելու ընտրիչների կողմից 7 տարի ժամկետով, այսինքն ոչ ուղղակի ընտրությունների միջոցով, եւ ինչ ենք մենք փորձել նաեւ տեսազանգի միջոցով կապ հաստատել Վրաստանի հետ, որովհետեւ Վրաստանը վերջերս արդեն մի քանի տարի է անցել է խառը խորհրդարանական համակարգի եւ կփորձենք հասկանալ, թե ինչպիսի փորձ է այնտեղ կուտակվել։ The parliament will have 101 members apparently, and the president will be elected indirectly through a college of electors. We are connecting with Georgia because Georgia has converted to a hybrid parliamentary system a few years ago and has a bit of an experience, so we would like to hear about Georgia's experience. Եվ ես ողջունում եմ այսպիսով մեր փորձագետներին Հայաստանում և Երևանում և Թիֆլիսում, ես ներկայացնեմ Արագ Ղազարյան, միջազգային իրավունքի փորձագետ, Հովհաննես Գալստյան, հանրային քաղաքականության վերլուծության երկխոսության ինստիտուտի փորձագետ, և Գեորգի Գոցիրիձը, Վրաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի փորձագետ։ Ողջունում եմ ձեզ, շնորհակալ եմ, որ մեր հրավեր ընդունեցիք և ներկա եք գտնվում այստեղ մեր քննարկմանը, և թերևս առաջին հարցը, պարոն Ղազարյան, ձեզ, շատ քննարկվեց, շատ խոսվեց այս խնդրի մասին, իրավունքի տեսանկյունից պարլամենտական համակարգի անցումը ինչ խնդիրներ է այսօրվա մեր իրականությունից բխող պարունակում Հայաստանում, հա։ Մեկը ասում է, որ սա արվում է իշխանության վերարտադրության համար, մյուսը ասում է, որ չէ, արվում է, որպեսզի կուսակցական քաղաքական համակարգը զարգանա։ Մենք ինչ խնդիրներ և հնարավորություններ ունենք, և արդյոք կարիքը կար ընդհանրապես նայելով մեր քաղաքական իրականությանը նմանատիպ փոփոխությունների գնալու։ Ես կասեմ ոչ թե իրավունքի, այլ ժողովրդավարության տեսանկյունից իհարկե պարլամենտարիստական համակարգը առավել արդյունավետ է, որովհետև սա մի համակարգ է, որտեղ խնդիրները, ազգի համար կարևոր խնդիրները լուծվում են կոլեգիալ կարգով, այսինքն լուծվում են մի վայրում, ֆորում է կոչվում դա, ֆորում, որտեղ ժողովուրդը կարող է ստանալ կարևոր ինֆորմացիա, մեկ, երկրորդը կոլեգիալ կերպով է խնդիրներ լուծում։ Պարլամենտարիստական համակարգը ավելի լայն հնարավորություն է տալիս, քան նախագահական կամ կիսանախագահական, որտեղ խնդիրները մեծամասամբ լուծվում են կաբինետում։ About the effectiveness of the proposed new system, and Ara Ghazarian said that it is a forum for more democratic decision making. Որտեղ կոլեգիալ են որոշվում, կոլեգիալ եղանակով են խնդիրները լուծում, ազգի համար կարևոր խնդիրները։ Decisions are taken collectively on vital issues for the nation. Սա իմ համար որպես մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի կամ մարդու իրավունքների հարցերով փորձագետ շատ կարևոր է։ Դրա համար ես գնահատում այս պարլամենտարիստական համակարգը։ To me as an expert in the European Convention on Human Rights or human rights generally, this is important, so I am for the parliamentary system. Պարլամենտարիստական համակարգի բացական կողմը շատերը կարող են ասել, նրանում եկանը, որ
հնարավոր է ճգնաժամ parlamenti եւ կառավարության միջև եւ հնարավոր է ազգի համար բախտորոշ խնդիրները արագորեն դինամիկ կերպով լուծելը աննարինի քան նախագահական կամ կիսանախագահական համակարգը կապով էր. The opponents would say that the parliamentary system creates risk of clash between the parliament and government, and on critical issues for the nation, it's harder to reach a decision than under a presidential or semi-presidential system. Հասկանա համառոտ։ Բնալցյան, հարցը ձեզ քաղաքական եւ քաղաքագիտական տեսանկյունից արդյոք քաղաքական խնդիր կար, քաղաքական կարևորություն կար այս եղած քաղաքական իրողություններից ելնելով Հայաստանում ուրեմն նման փոփոխությունների գնալու, թե սա ուղղակի իշխանության նպատակահարմարությունից դրթված փոփոխությունները, ինչի մասին նշում են շատերը։ Ես հարցին այլ կերպ կմոտենամ, ես ոչ թե կհամատեմ խորհրդարանական եւ կիսանախագահական մոդելներ, այսօր նույնիսկ ժամանակակից քաղաքագիտական վերլուծություններում մեկի եւ մյուսի առավելությունը այլևս քննության առարկա չէ, հիմնական շեշտը դրվում են փաստացի քաղաքական ինստիտուտների վրա, բայց ես այլ կերպ կանդրադառնամ հարցին, ինձ համար սահմանադրությունը սոսկ աբստրակտ վերացական իրավական փաստաթուղթ չէ, այն քաղաքական փաստաթուղթ է առաջին հերթին, որին թուման լեգիտիմությունը ու գործելու արդյունավետությունը կախված են ոչ թե ֆորմալ ինչ-որ ընդհացակարգերից, այլ առաջին հերթին քաղաքական ուժերի հավասարակշռությունից։ Ուրեմն եթե մի քաղաքական ուժ ունի ընդգծված մեն իշխանություն երկրում, ապա այդ փոփոխություններով այսպես կոչված ավելի ժողովրդավար երկիր ստեղծելու շարժառիթները առնվազն կասկածելի են։ Question was whether there was a political need in the current reality to amend the constitution, and the answer was that the constitution is not a purely legal document, it is a political document, and in an environment where one political force has emphasized underlined majority and strong influence, calling it an effort to make the system more democratic is dubious. Այսինքն ամեն դեպքում, եթե կա մեկ կուսակցության մեն իշխանություն, դու կարծում ես, որ ինչ քաղաքական համակարգեր լինի, ինչ ընտրակ, ուրեմն քաղաքական համակարգի ինչ ձևել վերափոխես, ապա այդ մեն իշխանությունը մնալու է, հա՞։ Չէ, ես նկատի ունեմ, որ նման սահմանադրության նման վերագրու, այսինքն ամբողջությամբ սահմանությունը փոխելու այս ձեռնարկը ունի նման կասկածելի շարժառիթներ, երբ քաղաքական մրցակցություն երկրում չկա։ Նամանավան երբ փոխվում է ոչ թե մի քանի հոդվածներ, այլ ամբողջ ճամանալությունը վերագրվում։ Նման պարագայում աշխարհում նման ձեռնարկ արդարացումը, երբ գոյություն ունի ընդգծված հասարակական պահանջ, այդ անհրաժեշտության ընդգծված հասարակական պահանջ, դա կարևոր խնդիր է։ He was clarifying that in a reality where there is strong influence by one political party and there isn't clear public demand, the motives for making this amendment, which is virtually a completely new constitution rather than a partial amendment, are questionable. Եթե մենք խոսում ենք քաղաքական մեն իշխանության մասին, կամ էլ կարող ենք խոսել մեծամասնության մասին, ապա նաև պետք է ուշադ, եթե դա այդպես է, եւ եթե դա անհրաժեշտ է, որպեսզի parlamentum լինի մեծամասնություն, կայուն մեծամասնություն, ապա պետք է տեսնել, թե ինչ հակակշիռներ կան, որպեսզի փոքրամասնությունը կարողանա նույնպես մասնակցել կառավարման գործընթացին։ Ուստի դրա վրա էլ պետք է շարժում դարձնենք։ Given the proposal to have stable parliamentary majority, which could be a one-party majority, which is the proposal, or could be the result, you have to focus on the balances and the leverage that you give to the minority or the parliamentary opposition to control and be a check and balance on the majority. Մենք տեղափոխում ենք Թբիլիսի, պարոն Գոցիրիձե, հարցը ձեզ,
Վրաստանը արդեն անցել է այս этапը եւ Վրաստանում արդեն կարելի ասել պարլամենտական, խառը պարլամենտական համակարգ է։ Ես կխնդրեի Հայաստանում, ինչպես մենք տեսանք Հայաստանում այս դեբատների արդյունքում պարզ է դառնում, ինչպես նաեւ սոցիոլոգական հարցումների, որ հասարակական հանրային պահանջ որպես այդպեսին ձևավորված չկա պարլամենտական համակարգի եւ համանդրական ընդհանրապես փոփոխությունների վերաբերյալ։ Ես կխնդրեի կարճ ներկայացնեք Վրաստանի փորձը, ինչպես տեղի ունեցավ, որ Վրաստանում հասունացավ այդ պահը, ուրեմն անցում կատարելու նախագահականից պարլամենտական համակարգի։ Ես գիտեմ, որ նաեւ ձեր կազմակերպությունը ակտիվորեն մասնակցել է համանդրական բարեփոխումների գործընթացին, եւ ինչքանով է կարեւոր մասնագետների եւ հասարակական սեկտորի ներկայացուցիչների ակտիվ մասնակցությունը այս գործընթացին։ Georgia has already made a transition to a parliamentary system, so the question is for you, Mr. Kutsiridze. How did the public demand come about, the public demand for making a transition from a presidential to a parliamentary system? And I know that your organization is involved. In Armenia, the discussion made it clear that there isn't clear public demand or consensus on the need for amendment. In Georgia, how did this happen? And how important is it for non-governmental organizations, think tanks, and civil society to be involved in the process of discussing and adopting the amendments? So the reason of this this amendment took place in 2010, and before this amendment we had opposition rallies in front of Georgian Parliament to challenge the government of Mr. Saakashvili, and his presidency is considered as a little bit autocratic in Georgia, and people tired in having a strong president in place, so they want to share the power to be shared among different political actors, different political stakeholders, and in order to achieve this goal in 2010, we rejected this super presidential system we had before, and we tried to transition into semi-parliamentary system, and this legislative amendment was adopted in 2010, and it has taken into force in 2030, when the term of office of Mr. deprived to perform executive function. President is not the head of the government anymore, and president has no right to participate in executive to enforce the executive authority in our country. So, Pavel Samanapakvets nakhagayi lazurutyunnera, chnats vor na entrgum e zhogovrti komits ugaki kvyarkutyan michotsov, aynuandars na ilevs gortatir ishkhanutyan ghekavare che yev nuynis karavarutyan nisterin yerkrum masnaktselo iravunk chuni. Once president issues a document, it must be included the signature of the prime minister in order for this document to take into legal force, in order for this document to be binding. Նախագահի ընդունած կամ հրապարակածածները, որպեսզի իրավաբանական ուժ ստանան, պետք է ստորագրվեն պարտադիր կարգով վարչապետի կողմից. However, president has some authority to exercise some authority without such a counter signature, and this authority is to veto the bill that has been adopted by the parliament. This is first authority. The another authority is to grant any person Georgian nationality, or to strip the person the Georgian citizenship, and to pardon a prisoner. This is independent presidential authority. Չնայած որ այս առումով արչապետի ստորագրության համաստորագրության կարիք ունի, այնուհանդերձ մի քանի ինքնուրույն իրավասություններ կամ լիազորություններ ունի, մասնավորապես նախագահ կարող է վետո դնել խորհրդարանի ընդունած օրենքի վրա, երկրորդ նախագահը կարող է շնորհել Վրաստանի քաղաքացիություն միանձնյա և դատարանել Վրաստանի քաղաքացիությունը, ինչպես նաև կարող է ներում շնորհել դատապարտյալներին, դա դրանք նախագահի այսպես կոչված ինքնուրույն լիազորություններն են։ In our country, the division between legislative and executive body is less
strict is more is not strict as the parliamentary majority and the government represents the same political party or the coalition. So the separation of power between three different political branches is very conditional in our system, where government and majority, parliamentary majority represents a single political party. Այն ոնց մեր երկրում իշխանության օրենսդիր եւ գործադիր ճյուղերի միջև իշխանության բաժանումը այդքան էլ միանշանակ չէ, քանի որ այդ երկու ճյուղերում ներկայացված եւ իշխանությունը կրող է միևնույն քաղաքական ուժն է կամ կոալիցիան, այսինքն եւ խորհրդարանում եւ գործադիր իշխանության կազմում ունենալով իշխանություն, նաեւ նախագահը կարող է նույն ուժից լինել, մեզ մոտ այդ երկու ճյուղերի կամ նույնիսկ երեք ճյուղերի միջև իշխանության բաժանումը այնքան էլ հստակ չէ։ Since the, after the parliamentary election, newly created, newly formed parliamentary majority nominates the candidate for the office of prime minister, and president has no right to participate in this nomination process. It's just a ceremonial function to submit the candidate for the office of prime minister. But who should be the prime minister of the country is determined exclusively by the parliamentary majority. Խորհրդարանի ընտրություններից հետո խորհրդարանը մեծամասնություն ունեցող ուժը առաջադրում է վարչապետի տեկնացուին։ Նախագահը այստեղ բնավ որևէ ազդեցություն եւ միջամտություն վաստակություն չունի, նախագահը զուտ արարողակարգային առումով ներկայացնում է այդ տեկնացուին, բայց թե ով է լինելու վարչապետը որոշվում է բացառապես եւ միմիայն խորհրդարանական մեծամասնության կողմից։ However, okay. Մեկ հարց հենց խորհրդարանի հետ կապված, Հայաստանում կա այսպիսի նոր ուրեմն համադրության նոր նախագծում կա այսպիսի մի ուրեմն ֆրազ, այսպես ասած, կայուն մեծամասնություն, այսինքն քանի դեռ չի ձևավորված այդ կայուն մեծամասնություն ինչ որ մի ուժի կողմից, դա նշանակում է, որ նա ունի 50+1 հարաբերակցությունը խորհրդարանում, եթե անցել է առաջին փուլը, պետք է տեղի ունենան դրությունների նաև երկրորդ փուլը, որովհետեւ ինչ որ մի քաղաքական ուժ ունենա այդ կայուն մեծամասնությունը եւ ձևավորի դրանից հետո ուրեմն կառավարություն եւ ղեկավար կառավարության։ Վրաստանում ինչպես է այդ հարցը լուծում։ Ուղղակի կոալիցիա են կազմում, եթե չկա մեծամասնություն, թե երկրորդ փուլը դա տեղի ունենում։ Under the proposed amendment, Mr. Kutsiridze, in Armenia, there is this concept of a stable parliamentary majority, which means if in the first round any one political party gets more than half of the vote, it will have a majority, so it will form the government. If not, there will be a runoff, a second round, where a party has to get one of two winning candidates or one of two winning parties has to get a majority. So a stable majority has to be eventually formed in the parliament. How is this done in Georgia? Do you have a similar requirement? Georgia, in order for a single political party to hold the majority in the parliament and therefore the possibility to nominate the candidate for the office of prime minister, this political party or coalition should control 78 seats in the parliament out of 150. According to the Georgian constitution, we have a parliament consists of 150 members of the parliament, and the coalition or the ruling party should control at least 78 seats in order for this coalition to be eligible to nominate the candidate for prime minister. It's a majority, it's a simple majority. Վրաստանում որպեսի մեկ կուսակցությունը կամ կուսակցների դաշինքը կարողանա կառավարություն կազմել, այն պետք է խորհրդարանի 150 տեղերից ունենա 78-ը։ Just going back to Georgia, the question was, do you have to do a second round in case one party does not get majority in the first round? Do you have to do a second round to come up with? Yeah, we have second round here. We have second round here. In this case, several parliamentary groups should nominate the candidate for the prime minister, and president pick the candidate out of this
out of this candidate, or for example, if we don't have a parlamentary majority in the Georgian parliament and parliament is incapable of appointing the prime minister, in this case either, for example, Georgian Dream or National Movement, that is two major parties here in Georgia, can nominate the candidate of prime minister, and president picks either the candidate of the National Movement or the candidate of Georgian Dream as a candidate for the office of prime minister. But if the parliament is incapable of forming the government after the third round, president is obliged to dissolve the parliament if parliament is incapable of forming the government. Այո, երկրորդ փուլ կա, սակայն Վրաստանում մի փոքր այլ այն իմաստով, որ եթե ընտրությունների արդյունքում մեծամասնություն չի ձևավորվում, ավել ձայներ հավաքած խոշորագույն կուսակցությունները կամ դաշինքները առաջադրում են վարչապետի իրենց թեկնածուներին, եւ նրանց թվից ստանդարտական նախագահն է որոշում, թե որ մեկին նշանակի վարչապետ։ Եթե սակայն խորհրդարանական կուսակցությունները կամ խորհրդարանը ամբողջության մեջ չեն կարողանում 3 անգամ համաձայնության գալ վարչապետի տեխնացության շուրջ, նախագահը պարտադիր լիազորության կարգով ծրում է խորհրդարանը եւ նշանակում նոր խորհրդարանական ընտրություններ։ So president has function to resolve the crisis, some deadlocks when country has country is incapable of having the government because of disagreements that takes place in the parliament. In this case, president acts as a official who is in charge of resolving this particular crisis. Եթե երկրում փաստորեն առաջանում է պատային անյալանելի իրավիճակ, որը որում խորհրդարանական ուժերի կարողանում լուծել վարչապետի տեխնացուի հարցը եւ առաջանում է քաղաքական ճգնաժամ, ապա նախագահն այն պաշտոնյանով հանգուցալուծում է այդ ճգնաժամը, հաղթահարում է պատային իրավիճակը ծրելով խորհրդարանը։ Մեկ կարճաց խնդրում եմ կարողանաք բավականին հագիրջ պատասխանել, որպեսզի նաև հարցերը տանք մեր Երևանում ուրեմն ներկա գտնվող մասնագետներին։ Հարցը հետեւյալն է. Ինչ հիմնական խնդիրներ են առաջացել, երբ որ Վրաստան արդեն անցել է պարլամենտական համակարգի եւ 2 տարուց ավել է պարլամենտական համակարգում է գործում քաղաքական համակարգը, ինչ հիմնական խնդիրների է բախվել այդ համակարգը, կարող եք նշել մի քանիսը։ Just a question requiring a brief answer please, so that the Armenian experts also get some time. You have made the transition 2 years ago. Just give us please very briefly the main problems Georgia has faced because of the transition to a parliamentary system, given that you have about 2 years of experience now. What are the main problems you've faced because of this transition? In Georgian case, we have the president who has the highest legitimization as the president is elected by the people, directly by the people, and president gets at least 51 votes of electoral votes, and it assumes as a legitimate player in this field, in the political field. However, his function is very limited, and according to the Georgian constitution, president is the high representative in foreign affairs. However, the president is obliged to agree his international, his foreign agenda to the government, and at the same time government also has capacity to enforce, to carry out the this foreign affairs function. For example, who is entitled to conclude international agreement? President or prime minister? Who is entitled to conduct negotiation with foreign states or any with the international organization? This issue is not defined very clearly according to the Georgian constitution, and we had 1 year ago we had some clashes between the president and prime minister, and the issue was who should conclude association agreement with the EU. President assumed that it was his function to
signed this association agreement. However, Prime Minister was not happy with this, with the intention of the President, and Prime Minister said that he was the right person to sign this agreement. And this was a little bit some political dispute among them, and finally Prime Minister signed this agreement. However, the issue who is entitled to sign international agreement is still under dispute, and this issue is not very clearly defined, and this is very vague constitutional issue according to our legislation. Հանրապետության նախագահը ամենաբարձր լեգիտիմության մակարդակն է ստանում ընտրությունների արդյունքում, քանի որ նա ընտրվում է ժողովրդի ցայների 51%-ով, չնայած որ նա ունի ամենաբարձր լեգիտիմության աստիճանը, նրա գործառույթները բավական սահմանափակ են։ Մասնապես արտաքին հարաբերությունների եւ արտաքին քաղաքականության հարցերում ամենաբարձր իրավասության պոշտված մարմինը այնքան էլ միանշանակորեն սահմանված չէ սահմանադրությամբ։ Չնայած նախագահը պարտավոր է կառավարության հետ համաձայնեցնել արտաքին հարաբերությունների հետ կապված իր որոշումները, եւ կառավարությունը նախագահին զատ նույնպես ունի արտաքին հարաբերությունների մեջ որոշակի գործառույթներ։ Ո՞վ է կնքում միջազգային պայմանագրերը, ո՞վ է վարում բանակցությունները միջազգային կազմակերպությունների հետ։ Սա համանդրության մեջ հստակորեն սահմանված չէ, եւ դրա հետևանքով 1 տարի առաջ եղավ այսպիսի փախում նախագահ եւ վարչապետի միջեւ այն հարցում, թե ով պետք է ստորագրվեր Եվրամիության հետ ասոցիացիան համաձայնագիրը։ Վարչապետը գող չեղավ, երբ նախագահը ցանկություն հայտնեց ստորագրելու այդ համաձայնագիրը, առաջացավ քաղաքական վեճ, որը սակայն լուծվեց եւ վարչապետը ստորագրեց ի վերջո այդ համաձայնագիրը։ Մի խոսքով, դա համանդրության պստակորեն նախատեսված չէ։ Շնորհակալություն, պարոն Գոցիրիձյան, մենք դա տեղափոխում ենք Երևան։ Պարոն Գոցիրյան, մենք լսեցինք պարոն Գոցիրիձեին եւ ըստ էության այնտեղ իրենց համանդրության մեջ բավականին հետաքրքիր հակակշիռների ինչ-որ չափով մեխանիզմներ է դրված, որովհետև A չկա կայուն մեծամասնության սկզբունքը, B նախագահը ընտրվում է ուղղակի ժողովրդի կողմից եւ ունի վետոյի իրավունք, այսինքն որոշակի արբիտրի դեր է կատարում եւ ճգնաժամային իրավիճակներում ինքը կարողանում է որոշակի լուծումներ տալ, վերջնական խոսքը այսպես ասած իրենն է։ Հայաստանում մենք ունենում ենք իրավիճակ, որ նախագահը ըստ էս համանդրությամբ Անգլիայի թագու դերակատարություն է տանում, ոչ մի իրավունք ընտրվում է ոչ ուղակի, ոչ մի առաջնային մանդատ չունի, բացի դրանից կա կայուն մեծամասնության խնդիրը։ Այս առումով, եթե համեմատականներ անցկացնենք, հակակշիռների մեխանիզմը որտեղ է ավելի ճիշտ դրված եւ որն է ավելի ճիշտ ըստ ձեզ։ Առաջնորդվենք Վենետիկի հանձնաժողովի կարծիքով, որտեղ ասում էր, որ նախագահը գոնե պետք է ունենա ժողովրդական արբիտրի դերը, ապա վրացական համակարգում, վրաստան համակարգում նա որոշակի լծակներ մանավանդ վետո իրավունք ունի։ Մեր նախագծում այդ նախագահը չունի այդ իրավունքը, բայց նախագահը կարող է միշտ օրենքի ստորագրելը, օրենքը ուղարկել համանրական դատարան, խնդրելով համանրական դատարանի դիրքորոշումը։ Ես չէի ասի, որ սա նախագահին դարձնում է ժողովրդի արբիտր։ Բացի այդ, հետևաբար այս իմաստով պետք է մտածել նախագահի նախագծի շուրջ, որտեղ ես իսկապես ասում եմ, որ նախագահը հանգուցալուծում տա վիճահարույց արդեն ընդունված օրենքների նկատմամբ եւ հայտնվի ժողովրդի առջեւ որպես իսկական արբիտր։ Դա մեկ, երկրորդ, նախագահը Վրաստանում իհարկե որոշ, երբ որ ճգնաժամ կա, այստեղ դերակատարում ունի նախագահը, այստեղ էլ իր արբիտրի դերը կատարում։ Մեր համակարգում, եթե չեմ սխալվում, նման առանցքային դերակատարում նախագահը չունի, երբ որ եթե ճգնաժամ լինի ազգային ժողովի, պարլամենտի եւ կառավարության միջեւ։ Just a brief summary of what was discussed. The question was saying that there is no stable majority requirement in Georgia, and the president in Georgia is elected directly, plus is the arbiter in crisis, whereas the Armenian president under the amendment will be like the Queen of England with very limited functions. And Mr. Ghazaryan said that yes, that's true. The Venice Commission opinion also concluded that the president should have the functions of a popular arbiter, which is currently not the case in Armenia, and he's also not directly elected. President to the Queen of the England, as the President has real capacity to veto the bill that was that is adopted by the Parliament,
although parliament has the possibility to override the veto, however this is very significant authority of the president to veto upon the legislative bill that is passed by the parliament. This is a very real capacity, and president uses the capacity when it is needed. And another capacity is to grant the citizenship for anyone and pardoning the prisoner. And we have big president, however, president has some, and also president has right to appoint 3 members of Georgian Constitutional Court. Վրաստանի պարագայում չի ասի, որ նախագահ Անգլիայի թագուհու նման լիազորություն ունի, քանի որ նա խորհրդարանի օրենքների վրա վետո դնելու բավական լուրջ եւ իրական լիազորության պերոշված, եւ դա հաղթահարելու համար խորհրդարանական շատ մեծ մեծամասնություն, շատ մեծ որակյալ մեծամասնություն է պահանջվում, ինչպես ասացին նա նաեւ Վրաստանի հակակցություն շնորհելու ներում շնորհելու լիազորությունը վերջված, բացի դրանից նա ունի այլ լիազորություն սամանդրական դատարանի 3 անդամներին նշանակում եւ այլն։ Okay, շնորհակալ ենք պարոն Գոցիրիձե։ Մենք ձեր կարծիքը լրիվ հասկացանք։ Մենք ուղղակի այստեղ, որ պարոն Ղազարյանը խոսում էր, ինքը խոսում էր Հայաստանի համանդրական փոփոխություններով Հայաստանի նախագահին տրվելիք լիազորությունների մասին, Վրաստանի մասին չէր, այստեղ որպեսի մենք իրար ճիշտ հասկանանք, եւ ես խնդրեմ թարգմանեք։ Just to be clear, it was about the Armenian proposed presidency having Queen of England functions. He wasn't saying that the Georgian president is, just to be, for the sake of clarity of communication. Բարոն Գալստյան, հարցը ձեզ, եթե չկան նման ուրեմն հակակշիռներ, ինչպիսիք կան դրված Վրաստանի ուրեմն համադրության մեջ, ապա ինչ վտանգներ է դա իր մեջ պարունակում։ Խնդրեմ, եւ ձեր դիտարկումները ընդհանրապես։ Ես նախ իմ դիտարկումները պիտի անեմ ձեր հարցին պատասխանելուց առաջ։ Նախ ես համաձայն չեմ Վրաստանում կառավարման կիսանախագահական ձևը, այսինքն բոլոր այդ զարգացումները այդ մոդելի զարգացման շրջանակներում էին։ Իհարկե պարլամենտի դերը մեծացավ, վարչապետի դերը մեծացավ, նախագահի լիազորությունները հստակ կրճատվեցին, այսուամենայնիվ այդ փոփոխությունը կիսանախագահական մոդելի շրջանակներում էին։ Հետևաբար խոսել մաժորիտար բոնուսային համակարգի մասին այդ երկրում, այսինքն երկրորդ փուլի կամ ինչ-որ բոնուսների մասին, տեղին չէ, որովհետև աշխարհում շատ քչաթիվ համանալություններում կամ ընտրական օրենսգիրքերում նման խնդիր կա։ 3 ընդամենը 3 երկիր, Հունաստան, այդ բոնուսների մասին խոսքը ինչ որ Սան Մարինո եւ իհարկե Իտալիայի դեպքը, վերջ։ Ուրիշ այլ երկիր չէ գտնի, որտեղ ընտրությունների երկրորդ փուլ պիտի լինի մեծամասնություն կայուն մեծամասնություն ձևավորելու համար։ The expert is saying that I disagree that Georgia should be discussed as a parliamentary system. Despite all of the changes and increasing the role of parliament and decreasing the role of the president, Georgia is more of a semi-presidential system currently, because as a semi-presidential system, it does not have the majority plus bonus system of voting in order to form a stable majority in the parliament. In fact, it's not relevant for Georgia to have a majority or bonus system runoff second round of the election. There are very few countries in the world which have such a system. In fact, only 3 countries that are having a majority bonus system, which are Greece, San Marino, and Italy. Yes, uzum naev vratsi gortsankeroj khoske փոքրից զարգացնել համատելով Հայաստանի եւ Վրաստանի համանրական փոփոխությունների գործընթացը։ Ես ուզում շատ այդ գործընթացին անդրադառնամ հենց հասարակական պահանջի առումով ու քաղաքական ճգնաժամի առումով ու շատ կարճ համատություններ անեմ։ Ինչպես ձևավորվեց Վրաստանում համանրական փոփոխությունների հանձնաժողովը։ Ինչպես վրացի գործընկերը նշեց, 2009 թվականի բազմահազարանոց ցույցերից հետո, որոնք պահանջում էին Սահակաշվիլի հրաժարականը, Սահակաշվիլին կոնսուլտացիաներ արեց ընդդիմադիր ուժերի հետ եւ համանրական բարեփոխումների հանձնաժողով ստեղծվեց։ Ինչպես եղավ Հայաստանում 2013 թվականի սեպտեմբերի 4-ին, անակնկալ կերպով մենք իմացանք, որ նման հանձնաժողովը որոշում է ստորագրվել, որով պիտի համանրական բարեփոխումների հանձնաժողով ստեղծվի։ Երկրորդ քայլը, ով ինչպես ինչ կազմ ուներ համանրական փոփոխությունների հանձնաժողովը Վրաստանում, այն կազմված էր 6 ընդդիմադիր ուժից,
գործող կուսակցության անդամներից, հասարակական կազմակերպությունների անդամներից, ներկայացուցիչներից, ինչպես նաև անկախ իրավագետ սահմանադրագետներից։ Ինչ կազմ ունի Հայաստանում սահմանական բարեփոխումների հանձնաժողովը, փորձագետ սահմանական բարեփոխումների հանձնաժողովը։ Այո, չէ, փորձագետներ չէ, դրանք հիմնականում իշխանության ներկայացուցիչներ են, բացառությամբ մեկից։ Ինչպես են ընդունվում որոշումները, ինչպես էին ընդունվում որոշումները Վրաստանի սահմանական բարեփոխումների հանձնաժողովում 2/3 ձայներով։ Ընդ որում, այդ հանձնաժողովի նախագահին նշանակում էր ընդդիմության ներկայացուցիչները։ Ինչպես են որոշումները կայացվում Հայաստանի Հանրապետության սահմանական բարեփոխումների հանձնաժողով, ոչինչ հայտնի չէ, այդ պրոցեսը ընդհանրապես թափանցիկ չէ, չգիտենք։ Let me develop the argument elaborated by our Georgian colleague and let me elaborate the argument developed by our Georgian colleague and compare the process of amending the constitutions in Armenia and in Georgia. In Georgia, as he rightly said, in 2009, thousands of people, protesters, demanded Saakashvili's resignation. He consulted with the political forces, created an expert commission on the backdrop of these protests. In Armenia, in the fall of 2014, the decision to create a constitutional reform commission came as a surprise. Let's now look at the composition of the Georgian Commission. It had six opposition members, plus ruling party representatives, plus civil society, plus constitutional legal scholars. And in Armenia, most of the representatives, with the exception of one, in the Constitutional Commission are representatives of the government. The decision-making process in the Georgian Constitutional Expert Commission required 2/3 majority vote. The head was appointed by the opposition representatives in Armenia. It's really not clear how this commission takes its decisions. Անդրադառնալով նաև իմ հարցին, խնդրում եմ ներողություն, պարոն Գոցիրիձե, խնդրում եմ անդրադառնալով իմ հարցին նշեք, թե եթե չկան այդ հակակշիռների մեխանիզմները, ամեն դեպքում քաղաքական համակարգին ինչ վտանգներ է դասպարնում, խնդրեմ։ Այդ վտանգների մասին բազմաթիվ անգամ խոսել եմ, եթե ներմուծվում են նման սուպեր մաժորիտար սիստեմ, այսինքն ընտրությունների երկրորդ փուլ եւ մեկ կուսակցություն պիտի ունենա կայուն մեծամասնությունը, ու դա նորմալ է բոլոր խորհրդարանական երկրներում, բայց նորմալ է, երբ դա ձևավորվում է դաշինքների տեսքով, կուսակցություն դաշինքների տեսքով, ինչ որ բանակցություններից հետո, կամ հնարավոր է եւ նման մեծամասնություն ստանալ առաջին փուլով եւ ձևավորել կառավարություն, սակայն այս համակարգը ենթադրում է սուպեր մաժորիտար համակարգ, այսինքն երբ նույնիսկ հնարավոր է, երբ ոչ 30%, այսինքն դա համարվում է համարափոխրամասնության ձայն, շատ քիչ քվե հավաքած ձայնը ստանում է ինչ-որ բոնուսներ, քվեներ, կամ երկրորդ փուլով ստանում է ավելի մեծ ձայներ ու ձևավորում է մեծամասնություն խորհրդարանում։ Ընդ որում, իրենք ներմուծել են այսպիսի ինստիտուտ, կոնստրուկտիվ ամուսնավարության ինստիտուտ, ամուսնավարության քվեի ինստիտուտը, ինչը ենթադրում է, ինչը գործում է այնպիսի երկրներում, որտեղ կան կուսակցությունների դաշինքներ, բացատրեմ օրինակով։ Օրինակ, եթե Հայաստանում X կուսակցությունը խորհրդարանական ընտրություններից հետո հավաքում է 40% եւ Y կուսակցությունը ենթադրենք 20%, իրենք ձևավորում են կուսակցությունների դաշինք, կոալիցիա եւ ձևավորում են կառավարություն։ Եթե այդ 30% հավաքած կուսակցությունը որոշումը վարչապետին փոխի, ինքը երբեք չի կարող փոխել վարչապետին, եթե չունի այլ տեխնացու։ Եթե մյուս 20-ը համաձայն չէ նոր տեխնացուի հետ, վարչապետին փոխել չեն կարող։ Իսկ այս պարագայում կոնստրուկտիվ անվստահության քվեն անիմաստ է դառնում, որովհետև ըստ էության այդ 50%-ից ավել ձայն հավաքած, մեծամասնություն հավաքած կուսակցությունը կարող է ներկայացնել իր տեխնացուին, ով այնտեղ պիտի առարկի, ու կառավարությունը որպես այդպեսին հանգիստ փոխի, եթե իրենք ուզում են իրենց վարչապետին փոխեն, ենթադրենք ինչ որ դեմոկրատական շղարշ ստեղծելու համար։ Հիմնականում այդ ինստիտուտը, կոնստրուկտիվ անվստահության ինստիտուտը աշխատում է, երբ նեգատիվ պարլամենտարիստական երկրներ կան, այսինքն այդ դաշինքները ձևավորվում են, ասենք, մաքսիմալ ձայներ հավաքած կուսակցությունների միջոցով։ Շնորհակալություն, խնդրեմ թարգմանությունը։ The question was, when there are no checks, what threats can there arise for the political system? The answer was that in a super majoritarian system where there is a one-party majority,
it would be okay if the majority were negotiated between a number of parties, but when there's only one party supermajority system, our perception is that it cannot work. The constructive vote of non-confidence, which has been proposed in Armenia, cannot be effective because it works in systems where there are numerous parties. In the case of Armenia, when one party can potentially get the majority, the constructive vote of non-confidence in the prime minister, for instance, cannot work because the second and third largest vote-winning parties have to agree on the candidacy of an alternative prime minister in order for their proposal to be viable. Շնորհակալություն խնդրեմ, պարոն Գոցիրիձե, եթե ինչ-որ բան ունեք մեր այս քննարկման այս փուլի հետ կապված ավելացնելու, խնդրեմ. Would you like to add anything from Tbilisi on this part of the discussion? I want to say a few words about the majoritarian system. Here in Georgia, we have mix of proportional and majoritarian system, so-called single mandate system. But this single mandate majoritarian system is not best part of our political system, as we do not have upper house of parliament. We have only single house of parliament. And majoritarian district is not created based on the size of population. For example, we have Kutaisi majoritarian district that has about 200,000 electors, 200,000 population who is eligible to vote, and simultaneously we have Kazbegi district, Kazbegi majoritarian district, who has about 5,000 population. So the distinction between these two majoritarian district is significant. So the vote of the people is not equally weighted, and one political party, ruling political party, has possibility and can easily win the all majoritarian mandates and has overwhelming parliamentary majority and can obtain overwhelming parliamentary majority. So Georgian NGOs and civil society strongly insisted and put pressure upon the government to change this majoritarian system for good. We would like to have the proportional system, and the whole 150 MPs should be elected based on proportional political system. In this case, we can tell that we have proper parliamentary political system. Okay. Մեծամասնական ընտրակարգի մասին եմ ցանկանում խոսել։ Վրաստանում մենք ներկայումս ունենք խառը ընտրակարգ, այսպես կոչված համամասնական եւ մեծամասնական ընտրակարգերի խառնուրդ, որում այդ մեծամասնական ընտրակարգը Վրաստանի ընտրական համակարգի լավագույն մասը չէ, քանի որ մենք երկպալատ խորհրդարան չունենք, որում կլիներ վերին պալատ։ Մենք ընդամենը մեկ պալատանի խորհրդարան ունենք։ Մեծամասնական ընտրատարածքներն էլ ձևավորվում են ոչ ըստ բնակչության թվականակի, օրինակ Քութայիսին 200,000 բնակչով մեկ մեծամասնական ընտրատարածք է, եւ Կազբեկին իր 5,000 բնակիչներով մեկ այլ մեծամասնական ընտրատարածք է, այսինքն այս երկուսի միջև նշանակալի տարբերություն կա, որ նշանակում է, որ մարդկանց քվեների արժեքը տարբեր ընտրատարածքներում կարծես տարբեր է դառնում։ Իշխող մեկուսակցությունը ներկայումս հեշտորեն կարող է հաղթել ընտրությունները բոլոր մեծամասնական ընտրատարածքներում եւ կերակշռող մեծամասնություն ձեռք բերել խորհրդարանում, եւ դա շատ հավանական զարգացում է։ Վրաստանի քաղաքացական հասարակությունը ճնշում է բանեսնում, որպիսի սա փոխվի, ընդ որում մենք բանջում ենք, որպիսի խորհրդարանի բոլոր 150 մանդատները բաշխվեն համամասնական ընտրակարգով, միայն այդ դեպքում կունենանք ավելի հավասարակշիռ ժողովրդավարական համակարգ։ Հակալություն, Հայաստանում կարծես թե համադրական նախագծի ձևում դա լուծված է, եթե կարելի է դա լուծում անվանել, ամբողջությամբ համամասնական համակարգի են անցնում։ Անցնելով ինչ որ չափով փորձենք քննարկել նաև մարդու իրավունքների բլոկը, բայց կխնդրեմ, այո, խնդրեմ ձեր հարցը, եթե հարց ունեք։ Ես ուզում եմ իմանալ, թե ինչպես է պարլամենտը վերահսկում կառավարության աշխատանքը, ինչ մեխանիզմներով։ Այնտեղ կան գուցե հանձնաժողովներ պարլամենտի ներսում, որոնցից յուրաքանչյուրը վերահսկում է որևէ նախարարություն կամ նախարարությունների խումբ, եթե կան
այդ հանձնաժողովներում փոքրամասնությունը, պարլամենտական փոքրամասնությունը կարողանում է հաստել հաջողության, ասենք հարցերի քվեարկության եղանակը պարզ մեծամասնությամբ է, թե որակական, որակյալ մեծամասնությամբ, ասենք 1/3, 1/4, սա շատ կարևոր է մեր համար։ Ես էլ մի հարց ավելացնեմ, ես խոսքս օրենսդրական նախաձեռնության մասին է, ես կուզենայի ճշտել արդյոք Վրաստանի ներկայացամանությամբ, օրինակ, հնարավոր է, երբ անվտանգ ու արդարադատության խորհուրդը կարող է ներկայացնել օրենսդրական նախաձեռնություն։ Apparently, in the Armenian draft constitution, this problem has been addressed. And before we talk about human rights, the Armenian experts have two questions for the Georgian counterpart. The first question is, how does the parliament oversee the work of the government? Are there parliamentary committees in charge of line ministries? And if yes, can the minority influence the decisions of the parliamentary committees, meaning what is the voting system? Or is it simple majority vote, or is qualified majority required for the parliamentary committees to take decisions? And the second expert is asking the second question, what is the process for initiating legislation? In Armenia, it's proposed that the Justice Council can initiate legislation. Վրաստանում կարող է նախաձեռնել օրենսդրական նախաձեռնություն կատարել, Հայաստանում դա… Okay, in Armenia this is not proposed, but question is, can the Justice Council in Georgia initiate legislation? Just about Georgia. The Justice Council has no right to initiate legislation. A bill can be initiated by the individual members of the parliament, committees, parliamentary fractions, also representative of autonomous republic. We have autonomous republic, Abkhazia is formally de jure is a part of Georgia, and the autonomous republic of Ajara is entitled to initiate the bill. Also, 50,000 citizens is entitled to initiate the bill, but Justice Council has no right to initiate the bill. Regarding the parliamentary committee, parliamentary committee can send the letter to the minister, and also parliamentary committee is entitled to invite the minister to the committee hearing and ask the question to investigate any particular matter, and the decision by the committee is rendered in a simple majority. Ոչ Վրաստանի պարագայում արտարադատության խորհուրդը իրավունք չունի օրենսդրություն նախաձեռնել, օրենսդրություն կարող են նախաձեռնել առանձին պատգամավորները, խորհրդարանի հանձնաժողովները, խմբակցությունները, ինչպես նաև ինքնավար հանրապետությունների ներկայացուցիչները, գիտեք, որ մենք ունենք այդպես երկու ինքնավար հանրապետություններ, որոնցից Աբխազիան թե յուրե Վրաստանի մասն է դեռևս, եւ Աջարյան, ինչպես նաև 50,000 բնակիչները կարող են օրենսդրություն նախաձեռնել։ Ինչ վերաբերում է խորհրդարանական վերահսկողությանը, ապա այո, խորհրդարանական հանձնաժողովները կան, դրանք կարող են նամակներ հասցեագրել նախարարներին, նրանց հրավիրել հանձնաժողովների նիստերին, լսումներ անցկացնել, անցկացնել խորհրդարանական քննություն, բայց ոչ նրանց որոշումները կայացվում են պարզ մեծամասնությամբ։ I want to add something. Constitutional amendment passed in 2010 deprives the president right to initiate the bill before the parliament. Before this amendment, president was entitled to send the bill before the parliament, but since 2010 president is not has no right to send the bill before the parliament. Ավելացնեմ, որ 2010 թվականի սահմանադրական փոփոխության արդյունքում Հանրապետության նախագահը զրկվեց օրինագծերը խորհրդարան ուղարկելու, այսինքն օրինաստեղծ, իրավաստեղծ իրավասությունից։ Նախքան 2010-ը նախագահը ուներ օրենսդրություն նախաձեռնելու իրավասություն, հիմա այլևս չունի։
Շնորհակալություն, մեր քննարկումը մոտենում է իր ավարտին, ես շնորհակալություն եմ այդ նոմեր բանախոսներին և կխնդրեմ, եթե որպես վերջաբան քննարկման հետ կապված, ես հասկանում եմ, որ մենք քննարկեցինք միայն քաղաքական և քաղաքական համակարգին վերաբերվող հարցերը, որոնք որ բավականին աղմկահարույց էին Հայաստանում և շարունակում են դեռ քննարկումների տեղի տալ, որովհետև տեղի ունենում տեկտոնական, այսպես ասած, փոփոխություն քաղաքական համակարգի։ Խնդրեմ մեր բանախոսները, եթե ինչ-որ բան ունեն ավելացնելու մեր քննարկվելիք թեմայի վերաբերյալ, շատ կարճ 1 րոպեի ընթացքում տեղավորվեք և արտահայտեք ձեր կարծիքը։ Հնարավոր է, որ այս նախագիծի որոշ բաժիններ, այդ առաջին հերթին մարդու իրավունքներ և դատական համակարգ ունեն ինչ-որ առաջընթաց, չնայած մի շարք վիճահարույց կետերի։ Սակայն այս բաժինները ըստ էության դառնում են այն գինը, որը իշխանությունը փորձել է ձևականորեն վճարել նախագծում ամրագրված գերմաժորիտար ինստիտուտներ ամրագրելու համար։ Նման նախադեպեր պատմության մեջ եղել են, ես կարող եմ բերել օրինակ 90-ականներին Լատինական Ամերիկայի երկրների փորձը, Մեքսիկա, Արգենտինա, Պերու, հանձնաժողովի անդամները կարող են ուսումնասիրել։ Պարոն Ազերյան, ունեք ավելացնելու։ Վերջին հարցը ուզում եի իմանալ ձեր մոտ դատավորին, ով է նշանակում հիմա, պարլամենտն է նշանակում, թե դատական համակարգի ինչ-որ մարմին, եթե այո, ապա նախագահական պարլամենտը ինչ-որ մասնակցություն ունեն դրանում, թե ոչ։ Question for Tbilisi. Who appoints the judges? The president or the parliament or a judicial authority? If it's appointed by a judicial self-governing authority, do the parliament or president intervene or somehow participate in the appointment of judges? We have a court of common jurisdiction that consists of first instance district court, two appeal courts, and single supreme court. This is three instance court of common jurisdiction we have in Georgia. We also have the constitutional court of Georgia. Let's get started with the district and court of appeals. The judges of district court and court of appeals and those of court of appeals is appointed by independent council of justice, high council of justice. This is independent body consists of judges constitute the majority of this institution. So the members of this institution are judges and they hold the overwhelming majority in the system. The three members of this council is appointed by the parliament and one member is appointed by the president. So we have so there is 14 members of the Council of Justice and only four members are not judges. The other members are judges of this Council of Justice and judges of the district court and judges of the Court of Appeals are appointed by the Council of Justice. The Council of Justice. Council of Justice appoints the judges of district court and the court of appeals. Regarding the Supreme Court, the chairperson of Supreme Court, the chairperson of the Supreme Court and judges of the Supreme Court is selected by the president. So president nominates the judges of Supreme Court and parliament approves them. So, regarding to the Constitutional Court, three members of Constitutional Court is appointed by the President. Three members of Constitutional Court are appointed by the Parliament, and three members are selected by the Supreme Court. Ուրեմն Վրաստանում մենք ունենք հետևյալ դատարանները։ Առաջին աճանի ընդհանուր իրավասության դատարաններ ունենք, վերաքննիչ երկու դատարաններ, Գերագույն դատարան և Սահմանադրական դատարան։ Սկսենք առաջին աճանի ընդհանուր իրավասության դատարաններից և վերաքննիչ դատարանների դատավորներից, ովքեր նշանակվում են
այսպես կոչված արտարադատության բարձր խորհրդի կողմից, որը անկախ մարմին է, որի 14 անդամներից 10-ը դատավորներ են, 3-ը նշանակվում են խորհրդարանի կողմից, 1-ը նախագահի։ Փաստորեն այդ արտարադատության բարձր խորհրդի 14 անդամներից ընդամենը 4-ն են, որ դատավորներ չեն, մնացած 10-ը, այսինքն ճնշող մեծամասնությունը, դատավորներ են։ Սրանք հենց այս մարմինն է փաստորեն նշանակում առաջին Հայաստանի ընդհանուր իրավասության և վերաքնիչ դատարանների դատավորներին։ Անցնենք Գերագույն դատարանին։ Վերջինիս նախագահին և դատավորներին ընտրում է նախագահը և նրա ներկայացմամբ այդ թեկնածությունները հաստատում է խորհրդարանը։ Ինչ որ համանդրական դատարանին, վերջինիս 3 անդամներին նշանակում է նախագահը, 3-ին խորհրդարանը, 3-ին Գերագույն դատարանը։ Գոցիրիձը ներկայացնելու համար մանրամասն, ես շնորհակալություն եմ հայտնում մեր բանախոսներին ներկա գտնվելու և քննարկմանը մասնակցելու համար։ Ուրեմն մայր օրենքը, այսպես ասած գլխավոր օրենքը, բաղկացած է այլ նաև բաժիններից, դա դատական համակարգն է, մարդու իրավունքները, մյուս, ինչպես գիտենք, նաև 1-ից 7 բաժիններից բացի կան նաև այլ բաժիններ, որոնք դեռ չեն հրապարակված, որոնց մենք դեռ կանդրադառնանք, որովհետև ինքը բավականին ծավալուն և տարողունակ փաստաթուղթ է։ Շնորհակալություն ձեզ քննարկմանը մասնակցելու համար։ Հիշեցնեմ, որ ուրեմն պատերազմի և խաղաղության լուսաբանման ինստիտուտի Հայաստանյան գրասենյակի և հանրային լրագրության ակումբի մեդիակենտրոն նախագծի նախաձեռնությամբ այսօր տեղի ունեցավ համանրական փոփոխությունների գործընթացը Հայաստանում և Վրաստանի փորձը քննարկում, և մեր բանախոսներն էին Արագ Ղազարյան, Հովհաննես Գալստյան և Գյորգի Գոցիրիձը, տեսազանգի միջոցով մեզ միացավ Վրաստանից։ Շնորհակալություն ձեզ։